Հանուն հոր և որդու և որդուի սրբո ամեն։ Գնացեք, ձեզ ուղարկում եմ իբրև գառներ գայլերի մեջ, բայց այսուհետև մի վախեցեք, որտև ձեր բոլոր գլխի մազերն հաշված են, մի սարսափեք և անգամ բռնակալների և տիրակալների առջև երբ կանգնեք, մի մտահոգվեք, թե ինչ պիտի պատասխանեք, որտև Սուրբ Հոգին ձեզ կհիշեցնի, թե ինչ պետք է խոսեք և ասեք։ Գառը գայլի դեմ ինչ կարող է անել։ Գառը ինչ զենք ունի գայլերի ժանիքների և հոշոտիչ բնավորության դեմ։ Աստծո զորությունը, ապահովությունը, հստակությունը, իր խոնարհությունը, իր հեզությունը, համեստությունը գառան զենքն է։ Գայլը Աստծո դեմ է գործում, գառը Աստծո պատվիրանների համաձայն է։ Այդպես էլ Տիրոջը հետևող բոլոր առաքյալները, մարտիրոսները, հայրապետները, սուրբ հայրերը անմեղ էին գառների ման, բայց զորավոր ու հզոր էին գայլերի դեմ և կարողացան հաղթել նրանց։ Իրենց խոնարհությամբ, իրենց սրբությամբ։ Այդպիսի մի գառ էր այսօրվա տոնելի սուրբը, այսինքն սուրբերը, Ներսես մեծ հայրապետը և Խադ եպիսկոպոսը։ Ներսես մեծ հայրապետը մեր Սուրբ Գրիգոր Լուսավորչի թոռան Հուսիկի թոռն է, թոռան թոռն է։ Միակ հայրապետն է Գրիգոր Լուսավորչի սերունդից, որ Հայաստանում ծնվեց, մնացածը դրսում էին, Կեսարիայում էին ծնվել, և ահա, երբ հայրապետական գահին պետք է բազմեր, այդ ժամանակ թագավոր էր Արշակ, պարթևական թագավորը, Արշակ Արշակունին։ Սուրբ Գրիգոր Լուսավորչի սերունդից էին ուզում հայրապետական գահին բազմեցնել։ Ներսես մեծը զինվորական էր, 26 տարեկան երիտասարդ էր և ասաց, ես չեմ ուզում հայրապետ դառնալ, որովհետև դուք այսօր ինձ հաճոյանում եք, ինձ սիրալիր խոսքեր եք ասում, ուզում եք, որ Գրիգոր Լուսավորչի սերունդից հայրապետ լինի, բայց ձեր մեղքերը պետք է հանդիմանեմ, ես ձեր ճշմարտությունը պետք է առերեսեմ և թույլ չեմ տալու, որ դուք անօրենություն գործեք։ Չկարծեք, թե ձեզ հաճոյանալու եմ, ինչպես դուք եք ինձ ուզում հաճոյանալ, ոչ, ես արդարությունն ու ճշմարտություն ավետարանի խոսքն եմ ասելու, իզուր ժամավաճառ մի եղեք, ես ձեզ հայրապետ չեմ լինի, բայց ստիպողաբար տարան և Ներսես մեծին զինվորական զգեստները հանեցին, հերթով ձեռնադրեցին Սարգսակ, քահանա, եպիսկոպոս և հայրապետ կաթողիկոս, բոլոր աստիճանները միանգամից անցկացրեցին և Ներսես մեծին, որ զինվորական էր, ասում է շատ գեղեցիկ էր, հաղթանդամ, աժդահար, մեր Սուրբ Գրիգոր Լուսավորչի նման, ձեռնադրեցին հայոց հայրապետ։ Դա 353 թվականն էր։ 354 թվականին Սուրբ Ներսես մեծը Աշտիշատի ժողովը գումարեց։ Նպատակը ինչ էր։ Նպատակը վանքերը զարդարելն էր, բազմաթիվ վանքեր բացվեցին։ Շատերը գնացին աղոթքով ու ճգնությամբ ապրելու։ Շատ հիվանդանոցներ բացվեցին, ուրկանոցներ, բորոտանոցներ, աղքատանոցներ բացվեցին և շատ-շատերին խնամք էր տալել։ Դարձավ հայր բոլոր աղքատների ու որբերի, մեր Սուրբ Ներսես մեծ հայրապետը, այդ պատճառով կոչվեց Ներսես մեծ։ Բայց ինչպես նախորոք ասել էր Ներսես մեծը, այնպես էլ եղավ, Արշակ թագավորը չլսեց Ներսես մեծին և սկսեց չար ընթացք ունենալ, հարստահանում էր, թալանում էր, բռնաբարում էր կանանց և այդպես չարիքներ գործեց, շատ չարիքներ գործեց և Ներսես մեծն էլ հանդիմանում էր իր չար ընթացքի համար։ Ի վերջո Շապուհ պարսից թագավորը Արշակին կանչեց Տիզբոն
իբրև թե ուզում է հաշտություն կնքել, բայց նրան փակեց անհուշ բերդում, ինչպես պատմագիրներն են ասում, մորթազերծ արեց, մաշկը հանեց Արշակ թագավորի և այդպես մահացավ։ Արշակին թագավորեց Պապ թագավորը, Արշակին հաջորդը։ Սկզբում Պապ թագավորը լսում էր Սուրբ Ներսես մեծին և հնազանդվում էր, և ինչի արդյունքը եղավ Ձիրավի ճակատամարտը։ Պարսիկները կրկին հարձակվեցին Հայաստանի վրա, Նպատ լեռան վրա, Սուրբ Ներսես մեծը կանգնեց և ինչպես Մովսես մարգարեն ձեռքը բարձրացրեց և աղոթում էր։ Նպատ լեռից Ձիրավի ամբողջ դաշտը երևում է և այնտեղից թե հետևում էր ճակատամարտի ընթացքին և թե աղոթում էր։ Եվ Սուրբ Ներսես մեծի աղոթքով հայոց սպարապետ Մամիկոնյանը, Մուշեղ Մամիկոնյանը հաղթեց թշնամուն Ձիրավի ճակատամարտում։ Եվ այդպես մի քանի տարի խաղաղ ու բարոր կյանք եղավ, և Պապ թագավորը ու Ներսես մեծը միասին էին, համախոհ էին, բայց հետո ինչպես իր հայրը Արշակը, այնպես էլ Պապը շեղվեց իր ճանապարհից և բազմաթիվ անօրենություններ գործեց։ Եվ վերջին անօրենությունը, ինչպես Փավստոս Բյուզանդն է ասում, թունավորեց Ներսես մեծին։ Իհարկե այս փաստը ոչ բոլոր պատմաբաններն ու պատմիչներն են ընդունում, բայց և այնպես երիտասարդ տարիքում Սուրբ Ներսես մեծը վախճանվեց դավադրությամբ կամ թունավորումով կամ կաթվածահար լինելով։ Նրան հաջորդեց իր օգնական տեղապահ Խադ եպիսկոպոսը, որի տոնն է այսօր։ Խադն էլ նույն վարքով ապրեց, հանդիմանում էր թե Արշակին և թե Պապին, և այդպես իր հանդիմանանքների համար ի վերջո ձերբակալվեց, աքսորվեց Խադ եպիսկոպոսը և այդպես էլ մահացավ։ Այսօր միասնաբար այս երկու գառների տոնն ենք տոնում։ Իբրև գառներ նրանք կանգնեցին գայլերի առջև և հաղթեցին։ Այս աշխարհում հաղթանակը մեզ չի երևում։ Մեզ թվում է, թե Սուրբ Ներսես մեծին թունավորեցին, Խադ եպիսկոպոսին աքսորեցին և նրանց վախճանը դառը եղավ, չէ, նրանց վախճանը դառը չի եղել։ Նրանց հիշատակը վառ է մեր սրտերում, նրանց գործը անմահ է, թե երկրի վրա և թե երկնքի արքայության մեջ հատկապես, որովհետև լույսը չես կարող վերացնել, որքան էլ խավարը պատերազմի լույսի դեմ, խավարը ի վերջո պարտվելու է, այդպես էլ այս սուրբ հայրապետների դեմ պայքարեցին հայոց թագավորները ցավոք սրտի և իբրև թե նրանց վերացրեցին, մեկին աքսորեցին, մեկին սպանեցին, բայց նրանց գործը մինչև այսօր հիշատակվում է և մենք նաև պատարակ ենք մատուցում ու աղոթք ենք անում, խնդրում ենք Սուրբ Ներսես մեծի և Խադ եպիսկոպոսի բարեխոսությունը։